ሰላም ናቸው ማጋነስ ሻት ሃንካር ቸውስ ወይከለ Իզուրեն բողոքում ես լավ էլի դունոստում ես քեզ տանում են։ Ու կարիք չկա տենց մրոտներդ կախելու։ Գնանք արդեն տուն։ Դուրս գալիս։ Ոնց ես պատկերացնում որ ես չգամ վաղը կարողանաս քնությունները թանձնել։ Դե եթե գասեմ մեկը չեմ կարող։ Սխալվում ես կկարողանաս։ Ես ոնց եմ սրանով ամրցան գնալու։ Ճիշտ ասած այդքան էլ վախենալու չի ոնց որ դու ես ներկայացնում։ Ճիշտ ասում։ Դու լսիր։ Լավ։ Լսում։ Ոժ կան։ Ես քեզ ճանապարհ եմ դնելու։ Ման բանան դրի կորան մտի գնա։ Լավ, զանգես չէ՞ հետո։ Արի դուրս կան կխոսենք։ Գիտեր որ հաշտվել են։ Չէ։ Երկու օր առաջ նարեին էր զանգում, իսկ հիմա։ Ես քեզ ինչ հատ եմ զարմանում։ Ուսովեմ նարեն չգիտի։ Ես բայց նարեն… Գիտեմ ինչ ես հարցնելու։ Ու՞։ Նարեն շատ է տանջվում, բայց ես էլ չեմ հասկանում ինչ է կատարվում իր հետ։ Բայց ինչի՞ն։ Եթե նարան ուզեր Արթուրի հետ լինել, կասեր, չէ՞։ Արթուրն Անիտայից բաժանվել էր։ Դե նարան այդպես չի մտածում։ Ինչի՞։ Չգիտեմ, ճիշտն ասած, ինքը բոլորի մասին մտածում է, բացի իրանից։ Մտածում է ինչ կասեն ուրիշները, մաման ոնց կվերաբերվի այս ամեն ինչին ու այդպես։ Բայց սիրում է Արթուրին։ Չգիտեմ սիրում է թե չէ, բայց որ տանջվում է այդ հաստատ ու ինձ թվում է, որ Եթե նույնիսկ Արտուրի հետ չլինի, հետո շատ է նեղվել։ Բարձր։ Կատրիկս, ինչ է եղել։ Ոչ մի բան։ Այսօր ամբողջ օրը ժպտում ես։ Գարիկ։ Այո։ Ես համայիչքին եմ։ Իհարկե, Կատրիկս։ Շատ համայիչքին ես։ Այո, Վագրիկս, ես շատ համայիչքին եմ։ Իհարկե։ Ինչ է եղել քեզ, Լարիսա։ Ոչ մի բան առանձնապես, ուղղակի ես մտածում եմ, որ շատ երիտասարդ եմ եւ գեղեցիկ եւ ես կարող եմ դեռ խելքահանել մարդկանց, այսինքն մարդկանց ու դա կարևոր չէ, կարևոր չէ Կարևոր չէ։ Գնալով ավելի ես ցնդում Կատվիկս։ Սիրելիս։ Լավ։ Ահ, Գարիկ։ Դու արդեն գնում ես։ Ոչ, չեմ գնում։ Բայց ինչու ես շպարվում, Կատվիկս։ Գարիկ, ես և տանը, և դրսում։ Միշտ շպարված եմ լինում եւ ես ուզում եմ որ միշտ գեղեցիկ եւ երիտասարդ լինեմ։ Ես քեզ մի գաղտնիք ասեմ։ Երբ որ դու ժպտում ես, շատ ես ժպտում, Գարիկ։ Շատ երիտասարդ ես դառնում։ Ախ, ժպտերեսի Կատվիկ։ Գարիկ, ինչ երջանիկ եմ ես։ Ես նույնպես Կատվիկս։
Պետք չէ։ Կարիք, ես պետք է միշտ մի ժպտան, որ գեղեցկությունս պահպանեմ, այո, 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 որ տեսքս հանկարծ վատ տեսք չունեն, այո, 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 անպայման, Կատվիկս, անպայման, ժպտան, մի ժպտան, այո, Կատվիկս, Կատվիկս, Շուտ եմ եկել։ Արի ուտ ենք։ Բա պես ոնց է շուտ ես եկել։ Մենչ։ Դե լավա, թե չէ ես վերջերս որոշ էիր գալիս։ Աչկի հետ ինչու են փայլում։ Ուղղակի։ Ինչ էր ես խոսում։ Ոչ մի բան, հեչ։ Զանգեսն է արեին տանը չի, հարցնես երբ կգա։ Կզանգեմ։ Չէ, այլա չզանգես, որտև կասի մի քիչ հետո կգամ։ Դե հա։ Ինչ ու չես ուտում։ Դամ։ Չեմ ում։ Լավ էլ տեսնում եմ, որ ճղենացած ես։ Ուղղակի նարեն այդ տղային հիմա չի կարող մենակ թողնի։ Նախ այդ տղան մենակ չի, ծնողներ ունի, բարեկամներ ունի։ Գիտեմ։ Ուզում ես անկեղծ ասեմ։ Ես զգում եմ, որ Նարեն ստիպված խղճահարությունից ինչ-որ բաներ է անում, ես չեմ ուզում, իրան շատ լավ ճանաչելով։ Նարեն ոչ չի ամուսնանում Կարոյի հետ, ուղղակի։ Գիտես ինչից եմ վախենում։ Որ նա կսկսի իրեն պարտավորված զգալ, անդադ ինքը իրան կմեղադրի ու անդադ պարտավորված կզգա, որ կողք կլինի։ Ես հրեշ չեմ, ես ուղղակի ձեզ լավ եմ ճանաչում։ Լուս, ավելի խոր եմ մտածի։ Եթե Նարեն սիրեր, իրոք սիրեր է տղայ, ինչ-որ զգացմունքներ ունենար, ես ոչինչ չէ ասել։ Ես ուղղակի չեմ ուզում, որ ինքը ստիպված լինի մի մարդու հետ, անդադ կողքին լինի ու ում չի սիրում։ Ես գիտեմ, այդ ժամանակ ինչեր են լինի, ինչ-որ զգացմունքներ պիտի ծնվեն։ Մամ ջան, գիտեմ։ Ես շատ վախենում եմ, իրոք։ Դուք չեք պատկերացնում, որ առանց սիրելու անհնարին է որևէ մեկի կողքին լինել, ապրել մարդու հետ։ Չես հասկանում։ Ոչ հարգանքը, ոչ խիղճը, խղճահարությունը, ոչ ինչ նշանակություն չունի։ Իրոք, որովհետև առանց սիրո դա ուղղակի անհնար է ապրել մեկի կողքի։ Ու դու պիտի հասկանաս, դու պիտի խոսես Նարեի հետ, դու պիտի ասես, ես չեմ ուզում հիմա, որովհետև ինքը լրիվ ուրիշ վիճակներում է։ Մամ, կրկնում եմ, Նարեն չի ամուսնանում Կարոյի հետ։ Եթե այդպես շարունակվի, ես ուղղակի չեմ կարող թույլ տալ, հասկանում ես։ Խնդրում եմ, այդքան մի նեղվի։ Գիտես, հիմա կզարմանաս, բայց քեզ ավելին ասեմ, ես շատ ավելի հանգիստ կլինեի, եթե նա Արթուրի հետ հանդիպեր։ Հա, մի զարմացի, ինչքան էլ այդ ամբողջ իրավիճակը խառը, տաճ պատմություն էր, բայց միևնույնը։ Հա, ճիշտ է, նրան նշանվելը, բաժանվելը, բայց աղջիկը զգացմունքներ ուներ, իրոք ես զգում էի, որ սիրահարված է, իսկ հիմա ինչ է կատարվում, ինչ է անդադ կողքը, չորացել է կողքին, աչքերը երեսին սառել են, իսկ Կարթուրը ուրիշ պատմություն է, իհարկե լավ չարեց, որ բաժանվեց, բայց բաժանվեց, չէ, դա ինչ-որ բան նշանակում է, չէ։